Ամեն տարի ամերիկյան շատ հայտնի Time Magazine-ը հայտարարում է տարվա անձը, եւ այս տարի տարվա անձ են հայտարարել Արհեստական բանականությունը եւ իրենց շապիկի վրա պատկերել են tech ընկերությունների CEO-ներին։ Օրինակ սա Մարկ Ցուկերբերգն է, Լիսա Սուն, Իլոն Մասկը, Nvidia-ի նախագահը Սեմ Ալտմանը եւ այլն։ Բայց այս նկարը եւ Time Magazine-ը հայտնվել են շատ մեծ քննադատության ալիքի տակ եւ ուզում եմ խոսել մի քիչ դրա մասին եւ պատմել թե ինչու։ Ուրեմն այս նկարը ուղիղ հղում է անում մեկ այլ շատ հայտնի լուսանկարին, որը կարծում եմ տեսած կլինեք։ Խոսքը այս լուսանկարի մասին է, որը արված է 1932 թվականին շինարարության ժամանակ, որում որ պատկերված են թվով 11 բանվորներ, որոնք որ մետաղական ձողի վրա նստած են մոտավորապես 270 մետր բարձրության վրա եւ հաց են ուտում, լանչ են անում Նյու Յորքում եւ իրենց ֆոնին Մանհեթենն է։ Եվ փաստորեն Time Magazine-ը այսպես վիզուալ փոխարինում է աշխատավոր մարդկանց, աշխատավոր դասակարգ, այսպես ասած, այս ղեկավարներով, որոնք որ մեծ մասը միլիարդատերներ են ուղղակի։ Նախ այս բոլոր մարդիկ տարբեր առիթներով ցույց են տվել եւ ապացուցել են աշխարհից կտրված իրենց լինելը եւ արհեստական բանականությունը աստվածացնելը մաքսիմալ շահույթ ստանալու համար։ Երկրորդը այս մարդկանց երազանքը մեր աշխարհը վերածելու AI դիստոպիայի գինը վճարում են սովորական մարդիկ։ Այս AI ընկերությունները շատ մեծ վնաս են հասցնում շրջակա միջավայրին, օրինակ օգտագործում են առանցայնել շատ սուղ ռեսուրսներ, օրինակ ջուր։ Այս ընկերությունները անդադ օգտագործում են եւ եթե իրենց անունով կոչենք, գողանում են մարդկանց մտքի ստեղծածը, օրինակ երաժշտությունը, արվեստագետների գործերը եւ այլն։ Այս իոնները նաև դեմ են արմիություններին, դեմ են, որ աշխատավորները միանան, պաշտպանեն իրենց իրավունքները, այս ընկերությունների գործունեության պատճառով ամեն տարի ջնջվում են ուղղակի հազարավոր աշխատատեղեր։ Օրինակ Պարկ Չան-վոկի վերջին ֆիլմը հենց դրա մասին է, կոչվում է No Other Choice, շատ լավ ֆիլմ է։ Եվ փաստորեն սիմվոլիկ առումով Time Magazine-ը արել է այն, ինչ որ անում են այս մարդիկ, վերցրել է սովորական մարդկանց բանվորներին, ջնջել է այդտեղից, վերցրել է գաղափարը եւ այդ գաղափարի մեջտեղում դրել է CEO-ներին, որոնք որ ուղղակի տարածեն AI-ի վրա։ Կարող եք մտնել Time Magazine-ի Instagram-յան էջ եւ կարդալ մեկնաբանությունները, շատ հետաքրքիր լավ մեկնաբանություններ կան։ Շնորհակալություն մինչև վերջ նայելու համար, մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքները, follow տվեք, լայքեք, տարածեք։